իրավական շաբաթ։ Կիրառվում է հազար դրամների օրենքը, ովքեր են վճարել դրոշմանիշային վճարները եւ ովքեր կարող են ստանալ գումարային հատուցումը։ Կանայք շարունակում են խտրական վերաբերմունքի արժանանալ, իրավական թերի կարգավորումներ եւ խնդրին ոչ սրտացավ մոտեցում։ Մալտի 8-ին ամբողջ աշխարհում նշում են կանանց միջազգային տոնը, որի հիմքում կանանց հավասար իրավունքների եւ հավասար հնարավորությունների ապահովումն ու հարգանքն է։ Արդյոք Հայաստանի օրենսդրությունը բավարար կերպով ապահովում եւ պաշտպանում է հավասար իրավունքներն ու հնարավորությունները։ Մանրամասներ Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Հայաստանում ընդունվել են մի շարք իրավական փաստաթղթեր, վավերացվել միջազգային կոնվենցիաներ, սակայն թե օրենսդրության թերի լինելու, թե դրանց թերի կատարման հետևանքով խտրականությունը կանանց հանդեպ շարունակվում է։ Հայաստանը այսօր ունի նաև հակախտրականության օրենք եւ բազմաթիվ խտրականություն օրենքով արգելված չէ, իսկ այնինչ Հայաստանի ամենամեծ խումբը, հա, հասարակության 50-ից բնակչության 50-ից ավելի տոկոսը կանայք են եւ իրենք խտրականության ենթարկում ամենօր եւ ամենուր, թե ընտանիքում, թե աշխատավայրում, թե քաղաքականության մեջ, թե տնտեսական աշխարհում։ Հայաստանում գրանցված է շուրջ 77 կուսակցություն մեր ունեցած վերջին տվյալներով եւ դրանցից ընդամենը 11 կուսակցություններում են, որ կանայք զբաղեցում են ղեկավար պաշտոններ։ Նույնը նաեւ գյուղական համայնքներում, տեղական ինքնակառավարման մարմիններում։ Թեպետ այստեղ մենք ունենք օրենսդրական առումով խնդիր, որովհետեւ կանանց մասնակցության մասով տեղական ինքնակառավարման մարմիններով կարգավորում դրված է միայն Երևանի ավականում մասով, իսկ գյուղական համայնքների ավականների մասով մենք չունենք կարգավորում օրենսդրական առումով զուտ գենդերային հավասարության ապահովման տեսանկյունից։ Այստեղ էլ կարող եմ նույն ցուցանիշը ներկայացնել ձեզ, վերջին տվյալների համաձայն գյուղական համայնքներում կանանց մասնակցությունը մշտապես տատանվել է 2-ից 3%-ում։ Սյուզաննա Սողոմոնյանը օրենսդրական մեկ այլ կարևոր բացի մասին է նշում։ Միջազգային փորձը ցույց է տալիս, որ կանանց շուրջ 30%-ը սեռական հետամտումների է ենթարկվում։ Հայաստանում սեռական հետամուտների հետ կապված որևէ կարգավորում չկա։ Նույն քրեական օրենսգրքով, եթե նայենք, այնտեղ պատասխանատվությունը սահմանված է միայն սեքսուալ բնույթի հանցագործությունների կատարման համար եւ սեռական հետամուտումները այս մասով ներառված չեն, եւ եթե վերցնենք օրենքի կամ հոդվածի մեկնաբանությունը, ինքը չի տեղավորվում այդ հանցակազմի ներքո։ Արման Ղարիբյանը նշում է, որ Հայաստանը միացել է կանանց նկատմամբ խտրականության բոլոր ձևերի վերացման կոնվենցիային եւ այլ միջազգային փաստաթղթերի, որոնք պարարտող են ստեղծում իրապես հավասար հնարավորությունները եւ իրավունքների ապահովման համար։ Մենք ունենք պարտավորություններ նաեւ միջազգային այս կոնվենցիաների հիման վրա, եւ դրա հիման վրա էր, որ 10-11-ից 15 թվականին մենք ունեցան գենդերային քաղաքականության ռազմավարական ծրագիր, ընտանեկան բռնության դեմ պայքարի ազգային ծրագիր, որոնց կատարումը շատ վատ էր, ինչպես ցույց են տալիս արդեն իսկ հետազոտություններ են արվում այդ թեմայով տարբեր կոմպոնենտների, եւ պարզվում է, որ իսկապես ինչ որ գրված է եղել թղթի վրա, որը բավականին լավ, ասեմ ձեզ, այդ փաստաթուղթը բավականին ամբիցիոզ են, այսպես որ կարթում ես վերացնել գենդերային բռնությունը, նպաստել կանանց իրավունքների առաջխաղացմանը եւ այլն, բայց արդյունքում ի՞նչ է փոխվել։ Արդյոք մենք կարող ենք ասել, որ 11-ից 15 թվականներից հետո, այսօր 17 թվականն է, որևէ բան փոխվել է։ Էլ չասեմ, որ այդ ռազմավարական ծրագրերը դեռ միջավորը շարունակություն չունեն, այսինքն վերջինը ավարտվել է 15 թվականին եւ մենք նորը չունենք։ Իրավապաշտպանը կարևորում է նաեւ քաղաքական կամքը եւ խնդրին սրտացավ մոտեցումը։ Լավ փաստաթուղթի վատ կատարումը նշանակում է վատ վերահսկողություն։ Իսկ ինչ է լինում վատ վերահսկողություն, երբ որ չկա իսկապես անկեղծ սրտացավություն խնդիրը լուծելու, վերահսկողությունը միշտ թույլ է լինում եւ արդյունքում իմպլեմենտացիան տուժում է։ 2016 թվականի դեկտեմբեր ամսին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովն ընդունեց Հայաստանի Հանրապետության պաշտպանության ժամանակ զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցման մասին Հայաստանի Հանրապետության օրենքը, որի համաձայն ներդրվում է ապահովագրական նոր համակարգ։ Թե ինչպես է գործում օրենքի շրջանակներում ստեղծված հիմնադրամը եւ ինչպես են կազմակերպում հատուցումները, բարձել է Ալիսա Չիլինգարյանը։ Առավել մանրամասն ծանոթացեք ներկայացվող ռեպորտաժում։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության ժամանակ զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցման մասին, կամ ինչպես ժողովուրդն է ասում, հազար դրամների օրենքի հետ կապված բազմաթիվ հարցեր ու անհասկանալի բացեր կան։ Հիմնականում դրանք կապված են թե ովքեր են մասնակցել դրոշմանիշային վճարների գործընթացին, ինչպես են գանձվում այդ գումարները եւ թե որ անձինք կարող են ստանալ նշված հատուցումը։ Կենտրոնական բանկի իրավաբանական վարչության պետ Վարուժան Ավետիքյանը, ով նաեւ տվյալ օրենքի նախագծի հեղինակներից է եւ օրենքի շրջանակներում ստեղծված հիմնադրամի տնօրենը, նշեց, որ քաղաքացիներից ավել գումարներ չեն գանձվի, անկախ նրանից, թե քանի տեղ են նրանք աշխատում։ Եթե անձը երկու տեղ է աշխատում, ապա օրենք հետևյալն է ասում, որ երկու տեղից էլ գանձվում է, հա, և
տարվա ավարտին կամ հաջորդ տարվա սկիզբ, այսինքն 2017-ի համար 2018-ի հունվարին եւ փետրվարին, հա, անձը հնարավորություն կունենա յետ ստանալ, հա, այն գումարը, որը վճարվել է, ուրեմն 12000 դրամից ավել։ Հասկանալի է, որովհետև անձի պարտավորությունը սահմանափակվում է 1 տարվա համար 12000 դրամով։ Ինչպես եմ ստանում։ Ես հարկային տեսքով պետք է վերցնեմ տեղեկանք, որ փաստացի ես ավել եմ վճարել 12000 դրամից, դա ներկայացնեմ սպասարկող բանկին, բանկերը 3-ն են. Կոնվերս բանկը, Հայ Բիզնես բանկը եւ Արցախում Արցախ բանկը։ Ներկայացնում եմ ուրեմն բանկի ինձ մոտիկ մասնաճյուղ, այս 3 բանկերից որևէ մեկ մասնաճյուղ, եւ բանկը երկօրյա ժամկետում դա վերադարձնում է ինձ։ Հավելենք, որ կես դրույքով աշխատող անձանց պարագայում, եթե ստանում են նվազագույն աշխատավարձից ավել գումար, ապա վճարը գանձվում է հենց աշխատակցից։ Իսկ եթե նրանց աշխատավարձը չի գերազանցում նվազագույնի շեմը, ապա նրանց փոխարեն պետք է գործատուն վճարի։ Նույնը գործում է նաև, եթե անձն աշխատում է ծառայությունների մատուցման պայմանագրով։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության իրավաբանական վարչության պետի տեղակալ գնդապետ Սասուն Սիմոնյանը իր խոսքում նշում է, որ հատուցումը տրամադրվելու է օրենքով նախատեսված կոնկրետ անձանց։ Օրենքը տարածվում է հետևյալ անձանց վրա. Զինվորական ծառայության մեջ գտնվող պարտադիր և պայմանագրային կազմերի զինծառայողներ, պայեստազորային հաշվառման, պայեստազորային միջոցառումների շրջանակներում ներգրաված անձինք և կամավոր հիմունքներով Հայաստանի Հանրապետության պաշտպանությանը մասնակցող անձինք, ինչպես նաև քաղաքացիական պաշտպանության շրջանակներում քաղաքացիական պաշտպանության միջոցառումների ներգրաված անձինք։ Հատուցումները ստանալու համար գործընթացը հնարավորինս պարզեցված ընթացակարգով է սահմանվել։ Օրենքի համաձայն գործընթացին ներգրաված են 4 գործադիր իշխանության մարմիններ, գործադիր իշխանության 4 մարմիններ, պաշտպանության նախարարությունը, արտակարգ իրավիճակների նախարարությունը, Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը եւ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը։ Եվ յուրաքանչյուր մարմինը իր համակարգի զինծառայողների մասով ինքն է իրականացնում համապատասխան փաստաթղթերի հաշվառումը, շահառու ճանաչելու գործընթացը և փաստաթղթերի ներկայացումը հիմնադրամին։ Հայաստանի Հանրապետության կառավարության 86-ն որոշմամբ սահմանված կարգի համաձայն շահառուն անձի զոհվելու կամ հաշմանդամ դառնալու դեպքում շահառուն դիմում է համապատասխան պետական մարմնի սոցիալական խնդիրներին իրականացնող ստորաբաժանում, տվյալ պարագայում պաշտպանության նախարարության մասով դա պաշտպանության նախարարության զինծառայողների սոցիալական պաշտպանության վարչությունն է։ Այո, դիմում են այնտեղ, դիմում են նշված վարչություն և ներկայացնում են դիմում, ինչպես նաև անհրաժեշտ փաստաթղթեր, տվյալ պարագայում հաշմանդամության հետ կապված։ Զինծառայողների զոհվելու դեպքում գործընթացին մասնակցում են նրա ընտանիքի անդամները, դառնում շահառու, և նրանց փոխարեն ընթացակարգին մասնակցում է հենց զինծառայողների սոցիալական պաշտպանության վարչությունը, որը դեպքի հանգամանքների մասին փաստաթղթավորումն է իրականացնում, պահանջելով դրանք զորամասերից։ Այս պարագայում շահառուներ են համարվում ծնողները, երեխաները, ամուսինը, մինչև 18 տարեկան կամ անգործնակ ճանաչված քույրը կամ եղբայրը, ինչպես նաև 18 տարեկանից բարձր քույրը կամ եղբայրը, ովքեր մինչև 18 տարին ձեռք են բերել հաշմանդամություն և գտնվել են զինծառայողի խնամակալության տակ։ Իսկ հաշմանդամություն ձեռք բերած զինվորներն իրենք են դիմում, և որպեսզի շահառու ճանաչվի անձը, ապա պետք է ներկայացվի բժշկասոցիալական փորձակնության հիման վրա հաշմանդամության որևէ խումբ ստանալու մասին փաստաթուղթ։ Սոցիալական աջակցության հիմնադրամի առաջին նիստի ժամանակ ասվեց, որ նախատեսվել է 2 գործառնական ծախս, իսկ առաջիկա տարվա համար նախատեսվում է 100 զոհի և վիրավորում ստացած 50 զինծառայողների ընտանիքների հատուցում, ինչն այդքան էլ հասկանալի չեղավ հանրությանը։ Այդ հարցը բարձրացավ, երբ որ բյուջեն էին քննարկում։ Հիմա բյուջեն պետք է ծախս, որպես հաշվապահական ծախս, պետք է ուրեմն հիմնադրամի խորհուրդը ունենա, թե ինչքան կծախսի։ Հիմա զուտ հաշվարկի համար ենթադրություն է արված մաթեմատիկական, որ 100 զոհի և 50 վիրավորի հաշվարկն է արած, հա, կամ այդ թիվն է դրված հաշվարկների հիմքում, բայց դա չի նշանակում, որ մենք 100 զոհ պիտի ունենանք, կամ 100 զոհ ունենալու դեպքում միայն կվճարենք, կամ 100 զոհից պակաս լինելու դեպքում կվճարենք, ոչ։
կրկնում եմ, ասված մի արասը, որև է զող մենք թող չունենանք, բայց եթե մենք ունենանք, անկախ զոհերի քանակից հիմնադրամը հատուցումներ է կատարում։ Նշենք նաև, որ կոնկրետ որևէ ընտանիքի զինվորի համար անվանական նվիրաբերումներ չեն կարող կատարվել, քանի որ դա ևս կարգավորվում է օրենքով և բոլոր զինվորների համար կոնկրետ գումար է նախատեսվում։ Օրենքի պահանջների համաձայն սահմանվել են մի զինծառայության կազմերի համար մի շարք գումարային չափեր։ Մասնավորապես սպայական կազմի զինծառայողների, թե զինվորական ծառայության մեջ գտնվող և թե պայեստազորում հաշվառված և միջոցառումներին մասնակցող, պայեստազորային միջոցառումներին մասնակցող սպաների համար, ուրեմն զոհվելու մահանալու դեպքում նախատեսվել է 82 միլիոն դրամի չափով ապահովագրական հատուցում, որից 10 միլիոն դրամը հատուցվում է միանվակ չափով, մնացած 72 միլիոնը բաժանվում է ըստ տարիների 20 տարվա մեջ, մոտավորապես գալիս է 20 տարվա հաշվարկով ամսական 300 000 դրամի չափով գումար ընտանիքներին, զոհված սպաների ընտանիքներին։ Հաջորդը տարանջատված է ենթասպայական կազմի զինծառայողների, ինչպես նաև պայմանագրային կազմերի, շարքային կազմերի զինծառայողների համար տարանջատված 70 միլիոն դրամ, կրկին 10 միլիոն դրամ դրամական միանվակ գումարով և մնացած գումարը բաժանելով 20 տարիների համար։ Պարտադիր զինծառայողների և կամավոր հիմունքներով պաշտպանությանը մասնակցող անձանց համար սահմանված է 59 միլիոն դրամ զոհվելու դեպքում, նույն տրամաբանության բաժանելով 20 տարիների։ Խոսում ենք բացառապես 20 տարվա հատուցումների մասին։ Գնդապետ Սիմոնյանի խոսքով նախատեսվում է նաև, որ նշված ժամկետի ավարտից հետո կախված հիմնադրամի ֆինանսական հնարավորություններից կարող է որոշում կայացվել շարունակելու հատուցման գործընթացի վճարումը։ Իսկ եթե նշված ժամկետը լրանա և որոշում կայացվի դադարեցնել հատուցումը, ապա տվյալ ընտանիքն արդեն կհաշվարվի որպես կերակրողին կորցնելու կենսաթոշակառու և օրենքով սահմանված կենսաթոշակ կստանա։ Նշենք նաև, որ մարտի 2-ից գործարկվում է 1000+ KDM կայքը, ինչը հնարավորություն է տալիս թափանցիկ ձևով հետևել պարտադիր գանձվող և նվիրաբերվող գումարների ընդունումն ու ծախսը։ Օրինակ կենտրոնական բանկը, տեսեք, ուզում ենք իմանալ, օրինակ կենտրոնական բանկը կատարել է օրինակի համար իր աշխատողների համար համապատասխան վճարում։ Մտնում ենք այստեղ, փնտրել պարտադիր վճարներ, մուտքագրում ենք կենտրոնական բանկի հատ վճարող համարը, կենտրոնական բանկ 808,000 հունվարին վճարել է։ Ինչ վերաբերում նվիրատվություններին, նվիրատվությունները, տեսեք, ովքեր որ նվիրատվություն են կատարել, անմիջապես երևում է ցուցակում, հա, անկախ ինչ արժույթով են կատարել։ Շատ լավ, այստեղ ցուցադրվում է, թե ինչպես է գումարները մուտքագրվում, իսկ ծախսը։ Նույնը ծախսը, տեսեք, մենք ունենք այստեղ հաշվիչ, կատարված հատուցումներ հաշվիչը, որը դեռևս հատուցում մենք չենք կատարել, որովհետև դեպքերը հունվարին մենք ունեցանք, հունվարի սկզբին դեպք ունեցանք, որոշ ուրեմն պրոցես է անցնում, քրեական գործ է բարձրացվում, հա, եւ որոշակի պրոցես է անցնում, որպեսզի պարզվի պատճառահետևանքային կապը, ուրեմն դեպքի եւ ուրեմն մահվան, հա, դա պաշտպանության նախարարությունը տեղի ունենում, որից հետո երբ պաշտպանության նախարարությունը տեղեկացնում է հիմնադրամին, որ այո, հատուցելի դեպք է սա, հիմնադրամը երորդ ժամկետում կատարում է հատուցում։ Մենք դեռևս այդ հայտերը չենք ստացել, բայց հենց ստանանք, հենց հատուցում կատարենք, այս հաշվիչը ուրեմն կփոխվի եւ հատուցման գումարը կֆիքսվի։ Բացի այդ, նաեւ այս բաժնում, հատուցումներ բաժնում, յուրաքանչյուր զինվորի, որը կատարվել է, յուրաքանչյուր զինվորի գծով հատուցում է կատարվել, այդ տեղեկատվությունը նույնպես ամիջապես կմուտքագրվի, այսինքն հասարակությունը կտեսնի, թե որ զինվորի օգտին է կատարվել որքան հատուցում։ Նվիրաբերումները կարող են կատարվել ոչ միայն Հայաստանից, այլև Սփյուռքից։ Նվիրատուները ցանկության դեպքում փոխանցումները կարող են անել նաև անանուն և իրենց հարմար ցանկացած արտաժույթով։ Նախատեսվում է նաև SMS-ների միջոցով նվիրատություններ կազմակերպել, և բաժանորդները կարճ համարին SMS ուղարկելու միջոցով կկարողանան գումար նվիրաբերել։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։